Բարև բոլորին։ Սիրելիներս, այսօր ձեզ համար լավ նորություն ունենք։ Ուզում եմ ձեզ հետ կիսվել այն փաստով, որ մենք արդեն ունենք 4000 եւ ավելի ժամ դիտում, բայց ցավոք սրտի չունենք դեռ 1000 բաժանորդ։ Հույսով եմ դուք մեզ կաջակցեք եւ մենք շատ շուտով կհասնենք այդքան բաղձալի 1000 բաժանորդին։ Իսկ մինչեւ կհասնենք 1000 բաժանորդի, կպատրաստենք այսօր փոքաբլիթներ, պոնչիկներ։ Բաղուց իմ պլաններում կար փոքաբլիթներ պատրաստել, ուղղակի չէր ստացվում։ Իսկ այսօր համ մեզ համար կպատրաստենք, համ էլ ձեզ հետ կկիսվեմ իմ ամենասիրելի փոքաբլիթի բաղադրատոմսով, հույսով եմ դուք կհավանեք։ Բաղադրատոմսն առավել մանրամասը կգտնեք նկարագրությունների բաժնում, իսկ պատրաստման ընթացքը տեսանյութում։ Ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Ակապակա։ Պոնչիկի խմորը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ալյուր, ձու, կաթ, շաքարավազ, խմորիչ եւ կարակ։ Խմորը կպատրաստենք, նոր կանցնենք կրեմի։ Մամա, դա է դա։ 4 բաղադրիչները կխառնենք իրար, այստեղ ալյուրն է մի պտղունց աղեմ լցրել ու խմորիչը հիմա լուսին կլցնի այստեղ։ Ու կխառնի։ Իսկ այստեղ կաթը մի փոքր պետք է գոլացնել, տաք չէ։ Հա, դա գտածից։ Ահա, շաքարավազը կլցնեմ կաթի վրա։ Կլցնեմ ձուն։ Ու հիմա թաց եւ 4 բաղադրիչները հարիչի օգնությամբ կփորձենք միացնել իրար։ Այստեղ 4 բաղադրիչների վրա հիմա լուսին կավելացնի կաթի, ձվի ու շաքարավազի խառնուրդը։ Կարող եք այս ամեն ինչը անել նաև ձեռքով, ուղղակի ինձ մոտ այսպես ավելի արագ կստացվի, դրա համար հարիչի օգնությանն եմ դիմում։ Ահա։ Ու երբ որ ստանում ենք այսպես արդեն ամուր խմոր, հանկարծ ոչ մի դեպքում ավել ալյուր չավելացնեք, ձեռքերով ունցելու ժամանակ եթե զգաք, որ ալյուրը պակաս է, հանկարծ չավելացնեք, որովհետև պակաս չի։ Հիմա այստեղ ավելացնում ենք կարակը, որը պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Ու մի հատ էլ ենք փորձում հարիչով կարակը միացնել խմորին ու վերջ։ Խմորը պատրաստ է։ Ստանում ենք այսպիսի փափուկ, ձեռքերին մի թեթև կպչող խմոր, ու սա հիմա ուղարկում ենք հասունանալու։ Կախված ձեր սենյակի ջերմաստիճանից արդեն կհասկանաք, մոտ 2-3 անգամ պետք է խմորը բարձրանա։ Միջապես ցույց տամ խմորը, մի հատ լույս։ Նայեք, այսպիսի խմոր ենք ստանում։ Մամա, լա։ Բեր հիմա ամանի մեջ տեղափոխենք լույս։ Լիսում։ Մեր տան ջերմաստիճանը 23 աստիճան է մոտավոր, ամենաշատը մի ժամից խմորը արդեն հասունացած կլինի։ Ես սիրում եմ խմորիչով արված խմորները սառնանում եւս հասունացնել, ինչը խմորիչը ավելի դյուրամարս է դարձնում։ Մեկ ժամ կթողնեմ սենյակային ջերմաստիճանի, կհասունանա։ Դրանից հետո խմորը կբերեմ իրար վրա ու էլի մեկ ժամով կտեղափոխեմ սառնարան։ Եթե կարողանաք նախորդ օրը անել ու մի ամբողջ օր թողնել սառնարանում, շատ ավելի լավ կլինի, բայց ժամանակ չունենք։ Վերջ, հիմա փակում ենք լույս խմորը։ Փակեմ։ Վերջ, ուղարկում ենք խմորը հասունանալու։ Կհանդիպենք 2-3 ժամից։ Պոնչիկները ես պատրաստելու եմ եփովի կրեմով, կարող եք ցանկացած միջուկ անել, նուտելա, ինչ որ ջեմ, մուրաբա, չգիտեմ ինչ կցանկանաք, ես եփովի կրեմ եմ պատրաստում, դրա համար մեզ պետք է կաթ, եգիպտացորենի օսլա, շաքարավազ, ձվի դեղնոց եւ վանիլի։ Ու այս կրեմը շատ համեղ են ստացվում պոնչիկները ու շատ նուրբ։ Մեր հետևորդներն արդեն գիտեն, թե ես ոնց եմ պատրաստում եփովի կրեմ։ Կաթի վրա ավելացնում եմ վանիլինը։
Ավելացնում եմ շաքարավազը։ Ձվի դեղնուցները։ Այսինքն բոլորը հավաքում եմ մի տեղ, լավ հարում եմ ու դնում եմ կրակի վրա։ Այստեղ էլ եգիպտացորենի օսլան։ Երբ ստանում ենք այսպես հավասար զանգված, առանց գնդիկների տեղափոխում ենք կրակին և խառնում ենք, երբ այնքան մինչև կպնդանա։ Ինձ թվում է, երբ հողի կրեմ պատրաստեք, բոլորը գիտեք։ Տեսեք, արդեն կրեմը պնդացա։ Այստեղ կավելացնեմ կարակ, մի փոքր, և կոնյակ եմ ուզում մի փոքր ավելացնել կրեմի մեջ։ Շատ նուրբ, համասեռ կրեմ եմ ստանում։ Ահա, կավելացնեմ կոնյակը մի փոքր։ Եվ վերջ, սա թաղանթով կփակենք ու կթողնենք սառի, մինչ այդ արդեն խմորն էլ կհասունանա ու կպատրաստենք մեր համեղ պնչիկները։ Մեր խմորը արդեն պատրաստ է պոնչիկներ ձևավորելուն, 40 րոպե սենյական ջերմաստիճանում հասունանալուց հետո տեղափոխեցինք սառնարան, 3 ժամանակ սառնարանում ու տեսեք, թե ինչ համբրիկ խմոր ենք ստացել։ Հիմա խմորը կտեղափոխենք աշխատող մակերեսի վրա, ալյուր շատ չշարաշահեք, ուղղակի մի թեթև ներքևում հիմա կլցնենք, որ խմորը տեղափոխենք վրան։ Ու հիմա ինչ ենք անում, խմորից փորձում ենք գլանակ ստանալ ու բաժանել գնդերի, յուրաքանչյուրը 50 գրամանոց, մտավորապես պետք է որ 10-15 հատ գունդ ստանալ։ Հիմա ես անեմ, կշրեմ գնդերը ու ձեզ ցույց տամ։ Մեզ մոտ ստացվեց 950 գրամանոց գնդեր և մի հատ էլ այսպես պուջուրիկ լուսի համար, սա 20 գրամ է, ես փոքր չափաբաժին եմ պատրաստել, որ քիչ ուտենք ու քիչ մեզ վնասենք։ Հիմա սա սրպիչով կպակենք, պակի լուս, կթողնենք մի հատ էլ այսպես կհասունանա, որից հետո արդեն ստացնենք զիթայուղով կպակելուն։ Հիմա բացում ենք սրպիչը ու տեսնում ենք, թե համբրիկները ոնց են մեծացել, թե թևացել զանգվածով, դուք միացրացեք։ Մամա, ասմին չմ է, ոտ էտ որ մոյ։ Պասիպա։ Այդ մոյ։ Այստեղ կողքի վրա ամանով պատրաստ ծնում ենք շաքարի փոշին։ Կարող եք նաև շաքար օգտագործել, եթե սիրում եք ատամի մեջ ատամի տակ խրխրթան հատիկները, մենք չենք սիրում, եթե համար շաքարի փոշի եմ վերցրել, սա պատրաստ պահում ենք։ Իսկ էստեղ կաթսահի մեջ բուսայուղ ենք լցրել բավական մեծ քանակությամբ ու որպեսի հիմա ստուգենք, թե պատրաստ է, թե չէ ձիթայուղը, փայտից այսպիսի ձողիկ ենք մցնում, նայք սկսեց թշթշալը ու կարելի ասել համարյա պատրաստ է։ 1-2 րոպել կսպասենք ու արդեն կարող ենք մեր գդլիկ բոքոնիկներին տեղափոխել բուսայուղի մեջ տապակվելու։ Վերջ, արդեն բուսայուղը պատրաստ է, որպես ձերքերը չվարվի, ահան, հենց այսպես, չիչ է, ձերքեր կվարվի, բավա ճատոլ կլոշկը, նմայում, ամենա համեղ ու ամենա վնասակար պրոցեսն ենք հիմա կատարելու, ահան, տապակում ենք երկու կողմից, մինչև կարմրում է, բոլորը դեռ գիտեք, պոնչիկ ոնց են պատրաստում։ Այմ ենք, եթե հակառակ կողմը ոսկե գունել է, թիկում ենք ոս կողմի վրա, ապ,
պատրաստ են, ահա, հիմա վերցնում ենք ու տեղափոխում ենք շաքարի փոշու մեջ։ Ահա։ Ու երկու կողմից թավալում ենք լույս տակատակային կողմ։ Տարիկա խաչու լոշ։ Խաչու տակը լիցն է։ Մարսնա։ Ու դնում ենք ամանի մեջ, որ հետո կրեմա պատենք։ Ու չկրեմա պատենք, կրեմով լցոնենք։ Պոնչիկներն ամբողջությամբ շաքարի փոշիով պատված են, հիմա կարող ենք լցոնել կրեմով։ Կրեմն արդեն լցրել եմ մեշոկի մեջ և ինչ որ նասատկա եմ դրել, դա կապ չունի, կարող եք նաև առանց դրա։ Հիմա վերցնում ենք պոնչիկը։ Так, аккуратно, он горячий. Ու երկու կողմից փորձում ենք լցոնել կրեմ։ Մեր սիրելիներս, մեր պոնչիկները պատրաստ են, ստացվել են իդեալական փափուկ նուրբ կրեմով, մի խոսքով շատ շատ համեղ, անպայման պատրաստեք, ինձ ձեր շնորհակալ եմ, որ նայեցիք։ Անպայման պատրաստեք, նայուսիրի։ Կխնդրեի ավելի ակտիվորեն բաժանորդագրվել, տարածել մեր ալիքը, որպեսզի ավելի շուտ հասնենք այդքան բաղձալի 1000 բաժանորդին։ Լավ մնացեք, շուտով նորից հանդիպելու ենք, պակա-պակա։ Համայմա լուշ է հելա խոշով։